Բաքվում գտնվում է մեկ վիրավոր հայ զինծառայող, որը վիրահատության կարիք ունի։ Այս մասին փաստինֆոյին հայտնել է գնդապետ Բորիս Ավաքյանը։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունն հաղորդել է 13 գերիների մասին, նրանցից մեկը վիրավոր է Բաքվում։ Ընդ որում նրա առողջական վիճակն այնպիսին է, որ տեղափոխումն իրականացնել հնարավոր չէ այս պահին, ու ըստ ամենայնի նա կվիրահատվի Ադրբեջանում։ Որքան գիտեմ, պայմանավորվածություն է ձեռք բերվել զինվորին վիրահատել, առողջական վիճակը կայունացնել, որպեսզի թույլատրելի լինի նրա տեղափոխումը։ Ադրբեջանական կողմը խոստացել է ռուսական կողմի վերադարձնել զինծառայողին, ասաց Ավաքյանը։ ՌԴ հարավային ռազմական օկրուգի զորքերի հրամանատարի տեղակալ գեներալ-լեյտենանտ Ռուստամ Մուրադովը նախորդին բանակցել է Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի հետ։ Հրադադարը մինչև այժմ պահպանվում է։ Ավաքյանը շեշտեց, որ ռուսական կողմի միջնորդությամբ լուրջ աշխատանքներ են գնում, հույս ունի, որ դրական ավարտ կունենա։ Հաստատված 13 ռազմագերիների վերադարձի վերաբերյալ գնում է բանակցություն, որ նրանց տուն վերադարձեն և աշխատանք է գնում 24 անհայտ կորած զինծառայողների վերաբերյալ, որ հայտնաբերվեն և տուն վերադարձվեն։ Նոյեմբերի 17-ին Ռուստամ Մուրադովի միջնորդությամբ հատուկ չվերթով Բաքվից Երևան էր տեղափոխվել, նոյեմբերի 19-ի ադրբեջանական ռազմական ագրեսիայի հետևանքով ծավալված մարտերի մասնակից Հայաստանի Հանրապետության զինված ուժերի զինծառայողի մարմին, փորձեցինք տեղեկանալ, արդյոք նահատակված զինծառայողը գերիների, թե անհետ կորածների ցուցակում էր, Ավաքյանը նշեց։ Մինչև նրան վերադարձնելը ցուցակը դեռևս կազմված չէր։ Մուրադովը վերադարձել է Բաքվից և նոր է կազմել այդ ցուցակը։ Դիտարկմանը, թե Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունն ավելի վաղ էր հաղորդել անհետ կորածների և գերիների թիվը, Ավաքյանը նշեց, որ կարծում է, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունն ավելի շատ տեղեկատվություն ստանում է գեներալից, քան տեղեկատվություն տրամադրում։ Հաստատված 13 գերի կա, 12-ը վիրավոր չեն, 1-ը վիրավոր է։ Նրան բուժ օգնություն է տրամադրվել Բաքվում։ Մեկ զինծառայողի դիակը վերադարձրել է գեներալ Մուրադովը, մեկը հայտնաբերել է գնդապետ Գորինը, որն այնտեղ աշխատում է, և երկուսն էլ ադրբեջանական կողմը հաստատել է, որ նրանց աճյուններն իրենց մոտ է և խոստացել են տրամադրել, ասաց Բորիս Ավաքյանը։